Շատ լավ հարց եք տալիս։ Գնալով պետք է ասեմ, որ ավելի շատանում են այն մարդիկ, ովքեր գիտակցում են, որ ճարպակալումը հիվանդություն է։ Եվ ճարպակալման հետ փոխկապակցված հիվանդություններն են ավելի ու ավելի թե բուժառուներին, թե նրանց ընտանիքի անդամներին ստիպում, որ հենց բուժառուներին վերցնեն եւ գան բարիատրիկ վիրաբույժի մոտ։ Բայց այո, իհարկե գեղեցկությունը հետին պլանում չէ եւ թերևս մարդիկ նաեւ երազում են դրա մասին, բայց պետք է ասեմ, որ երևի թե գնալով ավելի շատանում է առողջության հետ կապված դեպքերի դիմելիությունը։ Ես տեղյակ եմ, որ դուք նրանց ում վիրահատել եք, խորհուրդ եք տալիս այլևս սև զգեստ չկրել, ընդհանրապես հաշվել եք։ Ահագին տեղեկացված եք իմիջիայլոց։ Հաշվել եք, քանի հոգու կյանքի գույնն եք վերադարձրել։ Իրականում չեմ հաշվել իհարկե։ Չեմ հաշվել։ Այսօր այդ բուժառուների քանակությունը շատ մեծ է։ Անսպասելի մեծ է։ Եվ ես համոզված եմ, որ այդ առողջացած եւ գունափոխված կյանքերով լավ իմաստով գունավորված, չասենք գունափոխված, այո, կյանքերով մարդկանց քանակությունը մենք կարողանալու ենք ել ավելի շատացնել, բայց ճիշտ եք ասում, երբ որ շատ ժամանակ բուժառուները իրենք են արդեն փոխվում։ Նրանց կյանքը իրականում նոր գույներ է ստանում եւ երբ որ ես տեսնում եմ, որ նրանց կյանքը այլ գույների մեջ է, բայց նրանք շարունակում են մնալ սեզգեսների մեջ, ես այդ խորհուրդը տալիս եմ։ Ես չգիտեմ ձեզ ով է ասել դրա մասին, բայց այո, դա շատ իմ կողմից սպეციფიկ խորհուրդ եմ տեսնում, բայց այո, ես կարծում եմ, որ մարդը դա այն ինդիկատորներից մեկն է, որ մարդը պետք է գունափոխի իր կյանքը եւ պետք է ուրախ գույների մեջ լինենք։ Մենք շատ ենք տառապել ազգովի եւ ես չեմ ցանկանում, որ իմ որևէ բուժառու շարունակի մնալ այդ տառապանքի գույների մեջ եւ չեմ ուզում այդպեսին տեսնեմ իմ բուժառուներին,